մի փոքր լրացում անեմ, կարող ենք ընտրությունները հարթար են եղել, արտահայտում են իրականում ժողովրդի ցանկությունները, թե չէ, մի հատիշ բան ասել, 2.5 միլիոնի կարգի բնակչություն ունեցող երկրում, եթե արդեն 30 տարի 2.6 միլիոն ընտրող կա եւ արգելված է դրսում եղածներին ընտրություններին մասնակցել Հայաստանից դուրս եղածներին, դրանից հետո մենակ հիմարը գավաթա, որ մարդը պահում է 2.6 միլիոնանոց ցուցակ, չի կարողանում ոչ մի կերպ մաքրել, ճշտել, ասենք 10% կարող է լինել թերացում, այդ մի փաստարկից հետո ընտրական օրենս գիրքը նույնը պահելուց հետո եւ այն փաստարկից հետո ի վերջո ընտրական օրենս գիրքն ու ընտրությունները չեն կարևոր, այլ կարևոր են թե ինչ համակարգ է ստեղծում, ինչ համակարգում է ընտրություններ կատարում, սովետի ժամանակ էլ ընտրություններ կար, 99.9%-ով ընտրում են, Քադիրովն էլ ընտրվեց այս վերջի բանում, չէ՞, 99.9%-ով, ու հետո սա դնում որպես փաստարկ կյանքի հիմքի, առնվազն նշանակում է մոլորված լինել։ Այն մնացածը արդեն, այդ մի համատություն եմ ուզում անեմ, Հայկ ջան, թույլ կտաք, Սկրիպալներին թունավորում են, Պուտինը, Լավրովը, մյուս պրոպագանդիստները, ռուսական ասում են, դիմում են բանին, Անգլիային ասում են, մեզ Բրիտանիան ասում են, փաստեր տվեք, այդ ձեր տիրապետած փաստեր տվեք, ապացուցեք, որ Ռուսաստանն է մեղավոր, բանին, Լիտվինենկոյին թունավորում են, ասում են, փաստեր տվեք, Նովիչոկի համար ապացուցեք, որ դա ռուսական է, ոչ թե ասենք չինական կամ անգլական կամ, այլ չեք տվել, դա զման չի եղել, ուրեմն մենք չենք, բայց ու բոլորը գիտեն, որ դա այդպես է, հիմա նույնն էլ այստեղ է, նույն սկզբունքով ասում են փաստեր տվեք, փաստեր կարող ենք տալ, բացեք Նիկոլ Փաշինյանի ելույթները նախորդ ընտրությունների ժամանակ, հաշվի առեք, որ նույն ընտրական օրենս գիրքն է, նույն մեխանիզմներն են, նույն ընտրական ցուցակներն են, նույն ոչն է, կտեսնեք, որ բացարձակապես նույն բանն է կատարվում, եթե այս ընտրությունները կեղծած չեն, ուրեմն կեղծած չեն եղել ոչ Ռոբերտ Քոչարյանի որևէ ընտրություն, ոչ Սերժ Սարգսյանի և մարտի 1-ի զոհերն էլ իզուր էին, սա Էրատոյի խոսքերն են բերում, որը Արցախյան պատերազմի զոհերին էր ասում, իզուր էին և հասավ այդ նպատակին, սա այդ ընտրությունների մասով ընտրությունները ոչինչ չեն արտահայտում իրականում, երկրորդը, ինչու պետք է ժողովուրդը ասենք համախմբի բևեռի շուրջ, մենք ամեն ինչ անում ենք, որ համախմբենք, մեր ուժերի ներածի չափով և ավելին անում ենք, կկարողանանք համախմբվել, կհամախմբի ժողովուրդը, մենք միասին ապակա կունենանք որպես պետություն, չի համախմբվի, կհավատա այս ինֆորմացիոն քաոսին, որ ստեղծել են բոլորի գլխում, ի վերջո նայեք ազգային ժողովում ինչ է կատարվում, կա իշխանական թիմ և ընդդիմադիր երկու թիմ, մուրճը, մանգաղը և աստղը, մուրջ, մանգաղ, աստղ, դա Հայաստանի պետականության կորստի սիմվոլներն են, սովետական սիմվոլներն են, պատահական չի, որ Նիկոլ Փաշինյանը ընդհանրապես ՀՍՀ սահմաններն է բերում, այս երեքը ներքին կյանքում գզվրտվում են, պաշտոնի համար, դու չգիտեմ, մեկի տեղակալ, մյուսի բան, այս պաշտոնի համար, մենք թալանենք, թե դուք թալանեք, այ դուք մեզ ասում եք թալան չի, բայց դուք էլ կոռուպցիայի զբաղվում բանով, այդ ասֆալտ մեկի եղբայրը, մյուսը պարգևավճար եւ այլն, ներքին կյանքում այս փոքրիկ հայկական տորթը բաժանելուց շատ անկեղծ իրար հետ կրվում են, այն նախկին թալանչիները հիմա դարձել են անունարդարության պայքարողներ, հանրարդարության պայքարողներ դարձել են թալանչիներ, այս նույն համակարգն է, բայց Հայաստանի արտաքին քաղաքական հարցում բոլորը համակարծիք են, երեք, սա ընդամենը մեծ մասշտաբով նայելուց ցույց է տալիս, որ այս երեքն էլ կառավարվում են մի կետից, երեքի սանձն էլ մեկ հոգու ձեռքին է, սև թե սպիտակ, բոլորին սանձահարողը Կրեմլին է, Պուտինը անձամբ, և նա է դաբրոտվել ներսում իրար կերեք, ինչքան իրար ուտեք, այնքան միասնական չի լինի ժողովրդը, այնքան քաոս կլինի ժողովրդի մեջ, մեկը մեկին կասի, սա է իմ հերոսը, մյուսը մյուսին կհերոսացնի, ու իրար դեմ դուս կգան, բայց ազգային պետական հարցերում արդեն միասնական կենթարկվեն Պուտինյան թելադրանքներին, այդ պատճառով մենք բևեռս առաջարկում ենք, ինչ ենք առաջարկում, ժողովուրդ ջան, այդ քաոսից դուս եկեք, ձեզ մցրել են
խաղադաշտ, որտեղ սուդյան դատավորը ուրիշն է, որը նախապես հաշիվը գիտի եւ տանում է այդ հաշվին, խաղը ավարտելու այդ հաշվին։ Հանդիսատեսները, կողքի երկրները կամ պասիվ են, իրենց շահերից ելնելով ինչ-ի բաննան, բայց Թուրքիա-Ադրբեջանի նման անընդհատ բան են անում, որ պարտվես։ Բալետ են անում, որ պարտվես։ Աշխարհին դու մերժել ես, ասում ես Ամերիկային չեմ ուզում, Ֆրանսիային չեմ ուզում, Եվրոպական աջակցություն չեմ ուզում եւ այլն եւ այլն։ Արդյունքը կլինի այն, ինչ որ այդ դատավորը եւ այդ պլանավորողները ուզում են։ Այդ պլանավորողները մեկ անգամ 100 տարի առաջ Հայաստանը վերացրել են որպես պետություն, ինչպես Պուտինը արտահայտվեց մոտ 10 տարի առաջ, ասաց այդ եղել է պատմական ամենամեծ սխալներից մեկը, որ ռուսական կայսրության փոխարեն ստեղծեցին ՍՍՀ-ն, հələ մի հատ էլ հանրապետություններ, ի՞նչ հանրապետություններ դրանք, ռուսական կայսրության մասեր են։ Պուտինը կուղղի բոլշևիկների այդ սխալը եւ Հայաստանը կհայտնվի ռուսական որպես գուբերնիա, պոտենցիալ վաճարկի առարկա Թուրքիային։ Մեր ազգը բանը սկսում է մտածել մենակեն ժամանակ, երբ որ ասում ես, այ Հայաստանը կտան Թուրքերին, այդտեղ մտածում են, այ եթե Պուտինը հայտարարի, որ ոչ թե Թուրքերին ենք տալիս, այլ վերցնում ենք մեզ, Թուրքերի վախը անենք, շատ լավ է։ Ու հենց դրա վրա էլ նաև աշխատանք է գնում, իսկ ես ասում եմ, այդ երկուսը նույնն են, ռուսական գաղութացումը ավելի վտանգավոր է, քան թուրքականը, որտեղ թուրքականը կոպիտ, գրեհի կուժ է, վերացման հստակ, բոլորը տեսնում են այդ շտանությունը։ Բացահայտ։ Բացահայտ է։ Ռուսականը թաքթված, սողացող, ոչնչացնող։ Ազգային ինքնություն, լեզու, մշակույթ, նույնիսկ այս հարբեցողությունը, որ Ռուսաստանը քիչ-քիչ վերացել, իսկ մեր մոտ խորանում է, այդ էլ է ընդեղից ներմուծված։ Եվ 100 տարի մենք փոքրացել ենք շարժենի կաշվի նման, սա վերջի շանսն է, այդ շարժենի կաշին էլ կոչնչացնեն։ Այդ պատճառով հիմա բար բացարձակ նույնն է, Ռուսաստան գաղութ կդառնա, Ռուսաստանը կմնա որպես կայսրություն եւ մեզ կվերածնի որպես ռուսական գաղութ, թե Ռուսաստանը կթուլանա այնքան Հայաստան գաղութը կվաճառի Թուրքիայի, Ադրբեջանին, գումար կաշխատի, գիտեք որ բանը Պուտինի համար ամենակարևորը գումարները վաստակելն է։ Նկատել եք, Թուրքիայի հետ երբ որ հարաբերություններ են ճշտում, միանգամից ինքը ոչ թե աշխարհաքաղաքական այլ զարգացումներից է խոսում, ասում է Թուրքիայի հետ մենք ունենք 20 միլիարդ դոլարի առևտուր եւ ներդրումներ։ Այլ մնացածը կարևոր չի, իրենց դեսպանին գնդակահարեցին, իրենց օտաչուներին գնդակահարեցին եւ այլն, այսինքն պետք է հաշվի առնենք, որ Պուտինյան կայսրությունը երկու նպատակ է հետապնդում, մեկ ներկալել, եւ եթե մնում է կայսրությունը ներկալելով ոչնչացնել Ռուսաստանի կազմ, հայաց պետականությունը, եւ երկրորդ, եթե ռուսական կայսրությունը թուլանում է այնքան, իսկ դա այդպես է եւ կվերանա, ապա Շահավետ գնում վաճառել է թողատարածքը, իսկ գնորդներ կան անձինս Թուրքիայի եւ Ադրբեջանի։ Հետեւաբար ռուս-թուրք ադրբեջանական երկրակը դա իմ համար մեկ թշնամու Հայաստանի պետականության մեկ թշնամու դեմք ունեն, եւ պետք է մենք ոտքի կանենք մեզ պաշտպանելու, մեր պետությունը պաշտպանելու, հանուն մեր զոհվածների, որ հանկարծ որևէ մի դուրս պրծուկ չհամարձակվի, ասի 90-88-ից 94 թվականի զոհերը իզուր էին, որ պատահական դուրս պրծուկ, այդպեսի դուրս պրծուկի տեղը միայն պետք է լինի այն փողոցներում, որտեղ կարմիր լապտերներ են վառվում։ ԲՎՌ-ը ում հետ կհամագործակցի